Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Առաջ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը հանդես եկա մամուլի ասուլիսով և իթիվս այլ հարցերին նաև պատասխանեց Նիկոլ Փաշինյանին առաջիկա տրվելի հումանիտար միջանցքի հավանականությանը, մասնավորապես նշելով, որ եթե դա պետք է լինելու պետությանը, պետք է նաև դիտարկել այդ տարբերակը։ Ասուլիսից հետո իշխանական տարբեր ներկայացուցիչներ հանդես եկան այսպես հայտարարություններով և ակնհայտորեն մանիպուլացնելով ասվածը, ներկայացնելով միջանցքը որպես Զանգեզուրի միջանցք։ Սա ինչ միտում ուներ, ինչի համար էին անում։ Գիտեք, հումանիտար միջանցքի գաղափարը քաղաքականության մեջ բազմիցս գործել է։ Դա օգտագործվում է այն դեպքում, երբ որ տվյալ քաղաքական գործին հնարավորություն են տալիս առանց սեփական անվտանգության վախի հեռանալ։ Դա տեղի ունենում բանակցություններով, դա տեղի ունենում ընդհանուր կոնսոլիդացիայով եւ այլն։ Սա հայտնի գաղափար է, հումանիտար միջանցքի գաղափարը քաղաքականության մեջ։ Երբ որ իշխանության շրջանակները եւ նրանց քարոզիչները այդ հումանիտար միջանցքի գաղափարը ներկայացում են իբր թե Զանգեզուրի միջանցքի գաղափար տալու գնով Փաշինյանին հերացնելու մոտեցում, սա երկու բանի վկայություն է. Կամ այդ մարդիկ կատարյալ դեբիլներ են, կամ այդ մարդիկ լկտի ստախոսներ են։ Ես չեմ բացառում երկու տարբերակն էլ, որովհետեւ այդ էլեկտորատը իր մեջ ներառում է այդ տիպի տեսակները։ Ինչ վերաբերում է կոնկրետ մարդկանց կողմից չնչացրած այդ տեսակետին, սա ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ իշխանությունները մանիպուլացնում են իրենց էլեկտորատին, չեն հարգում իրենց լսարանին և շատ լավ ճանաչում են իրենց լսարանին։ Այսինքն ներկայացնել քաղաքականության առումով Նիկոլ Փաշինյանի հերացման մոտեցումը հումանիտար միջանցքի տրամադրման միջոցով, այսինքն հումանիտար միջանցք Նիկոլ Փաշինյանին, որպեսզի նա հեռանա առանց վախի, որ կորցնելու է սեփական անվտանգությունը, կյանքը եւ այլն, դա նշանակում է մանիպուլացնել եւ դա ցույց է տալիս, թե ինչպես են իրենք միշտ ստի միջոցով այսպես մոլորության մեջ մցրել հասարակությանը։ Երեք այդ սուտը միակը չէր, երկրորդ սուտն էլ բացահայտեց Հնդկաստանի դեսպանը, որ ասեց, որ ինքը զարմացած է և ինքն էլ անակնկալ է եկել, որ փաստորեն իր երկիրը զենք է վաճառելու Հայաստանին։ Գիտեք, հնդկական կինոների և սերիալների էլեկտորատի վրա դա թերևս լավ ազդեցություն էր թողնելու, բայց մենք գիտենք, որ Նիկոլ Փաշինյանը ապրում է մեկ օրվա կյանքով, ինքը այդ օրը մի բան կարող է ասել, հաջորդ օրերին դրանք կարող են հերքվել, բայց ինքը դա մոռանում է արդեն։ Կարևորը առաջին այդ, այսպես ասած, մեծ փուչիկն է, որը հրամցվում է հանրությանը, հետո այդ փուչիկը կարող է պայթել, ինքը նոր փուչիկ է փչում և այստեղ այսպես ինքը կառավարում է և այդ ամեն ինչը դրա շրջանակներում է։ Բայց այդ դատելով նաև այսպես իշխանության տարբեր ներկայացուցիչների արձագանքներից, պարոն Թվյան, ինչքանով եք հավանական համարում այն տարբերակը, որը նշեց Ռոբերտ Քոչարյանը, հա, մասնակի իշխանապահության տարբերակը ինչքանով է հավանական դառնում այս պարագայում։ Ես ոչ թե կխոսեմ հավանականությունից, այլ քիչ ցնցումներից։ Դա ամենաքիչ ցնցումներ պարունակող տարբերակն է, իսկ ինչու է դա անհրաժեշտ։ Հիմա դուք կտեսակետ, որ այս իրավիճակում միևնույն է բան հնարավոր չի փոխել, եկեք կոնսոլիդացվենք, իշխանությանը օգնենք, գնանք այսպես համատեղ կոլեկտիվ հայտերով հանձնվենք։ Ես այդ տեսակետը չեմ կիսում այն պաս պատճառով, որ եթե կա հանձնվելու գաղափար, դրա լավագույն տարբերակը Նիկոլ Փաշինյանը իրականացնում է, իրականացրել է և այդտեղ իրեն օգնելու կարիք չկա։ Ես համոզված եմ, որ բանակցողին փոխելով մենք իհարկե աստղեր երկնքից չենք իջեցնելու, բայց կարողանալու ենք վիճակը դետալների մակարդակով շտկել, իսկ Սատանան, ինչպես հայտնի է, դետալների մեջ է լինում։ Այսինքն մենք կարող ենք այնպիսի լուծման հանգել, որը մեր դուռը բաց կթողնի հետագա հնարավոր զարգացումներ ապահովելու և մեջ կշտկելու համար։ Նիկոլ Փաշինյանով մենք այդ շանսը չենք ունենալու։ Եվ ամենակարևորը, Նիկոլ Փաշինյանը հիմա ոչ թե այս կամ այն փաստաթղթի հետ կապված է իր մտահոգությունները հայտնում կամ քաղաքականությունը վարում, Նիկոլ Փաշինյանի քայլերը ես կխնդրեի, որպեսզի բոլորը և քաղաքական դաշտում և մեր հանրության մեջ դիտարկեն
բացառապես իր անձնական անվտանգությունը ապահովելու տեսակետից։ Եթե մարդիկ տեսնում են, որ ինչ-որ քայլ է արվում, որի բացատրությունը չեն կարողանում գտնել, այդ հարցադրումը, որ հնչեցնեն, որ արդյոք դա նպաստում է կամ ինչին է միտված, իրանք կգտնեն այդ հարցի պատասխանը և կհասկանան, որ Նիկոլ Փաշինյանը հիմա բացառապես իր անձնական անվտանգության խնդիրներն է լուծում և չի բացառվում նաև ապահովագրում է, ավելի ճիշտ պլանավորում է իր փախուստը հետագա, որովհետև այն ինչ որ ինքը բերել է և բերելու է Հայաստանի գլխին, ենթադրվում է, որ նա չի մարսելու, հիմա շատերը կասեն այսքան բանը մարսեց, բա դա չի մարսելու, չէ, դա չի մարսելու, ինքը դա շատ լավ գիտի, և նախապատրաստում է իր փախուստը, այդ փախուստի նախապատրաստության շրջանակներում ինքը Հայաստանը ներքաշել է աշխարհակաղակական արկածախնդրության մեջ և հիմա մտնել իր ծրագրերի մեջ, կիսել իր փախուստի պատասխանատվությունը, որևէ կերպ չի կարելի թույլ տալ և մենք ունենք ներուժ, որպեսզի կարողանանք կրկնեմ մեր դուռը բաց թողնել ապագա հնարավոր զարգացումների համար։ Ես չեմ համարում, որ Հայաստանը դատապարտված է, գիտեք, նույնիսկ Նիկոլ Փաշինյանը, որ մշտապես աչքի ընկել ստախոսությամբ և անկեղծությամբ պակասով, երբեմն իր մոտ այդ ճիշտ խոսքերն ու անկեղծությունը երևում են, ինքը ընդունում է, որ եթե Ալիևին այսօր զիջես ինչ-որ բան, դա երաշխիք չի, որ խաղաղություն է լինելու և կարող է Երևանը հանձնես, բառացի։ Երևանը հանձնելու շուրջ կոնսոլիդացիա, անձամբ ես չեմ պատկերացնում, որ պետք է մասնակցեմ այդ տիպի կոնսոլիդացիային։ Իսկ հանրությունը պատրաստ է այդպես լայն կոնսոլիդացիայի հանուն պայքարի։ Հանրությունը միշտ էլ պատրաստ է, ուղղակի պետք է քաղաքական վերնախավեր դա կյանքի կոչեն։ Մեր հանրությունը վախեցած է, շոկի է ենթարկված, մոլորության մեջ է, անորոշության մեջ է, տագնապներ ունի, դրանք բոլորը հասկանալի են, բայց այս իշխանությունը, տեսեք, ամենակարևորը, որ իրենք պետք է հեռանան, դա այն է, որ իրենք տապալել են այն, ինչի համար ընտրվել են։ Եթե մենք մի պահ վերցնենք, որ ընտրությունները եղել են արդար, ազնիվ, օրինական, լեգիտիմ և այլն, ապա այդ ամեն ինչի հիմքում ընկած է եղել խաղաղության օրակարգը։ Հիմա երբ որ իշխանությունը ասում է, որ մենք պետք է ուրեմն ընդունենք, որ այդ օրակարգը տապալվել է, ուրեմն իրենք լեգիտիմ չեն այլևս։ Եթե լեգիտիմ չեն, հետեղ երկու ճանապարհ կա, կամ պետք է արտահերթ խորհրդարանական ընտրություններ լինեն, կամ պետք է իշխանությունը փոխվի կառավարության դեմքով։ Արտահերթ խորհրդարանականը հիմա այս իրավիճակում էլի ցնցումածին է, մնում է կառավարության փոփոխությունը և վարչապետի փոփոխությունը և ազգային համաձայնության նոր կառավարության ձևավորումը կամ անցումային կառավարության ձևավորումը։ Սա է քաղաքական այբուբենը, քաղաքական բանաձևերը սրանք են։ Հիմա փաստորեն ստացվում է, որ մենք մեկ մարդու գերի ենք դառնում։ Եթե նույնիսկ հիմա մենք եկել ենք այն վիճակին, որ պատերազմը Ադրբեջանի հետ անխուսափելի է, որովհետև ինքը ցանկացած զիջում ընկալում է որպես թուլություն և էլ ավելի նոր բաներ է պահանջում, եթե մենք պատերազմելու ենք, ապա ևս մեկ պատերազմ վստահ է Նիկոլ Փաշինյանին, դա հիմարություն կլինի, դա ինքնասպանություն կլինի։ Իսկ եթե ուզում ենք հասնել խաղաղության, դա հնարավոր է իրականացնել Նիկոլ Փաշինյանին փոխելով, բանակցողին փոխելով, ազգային մոբիլիզացիա և համաձայնություն ապահովելով և հասնելով այնպիսի քայլերի, որ կփոխի վերաբերմունքը մեր դաշնակիցների կողմից Հայաստանի նկատմամբ։ Իսկ մենք այսօր կարելի ասել դաշնակիցներ չունենք, Նիկոլ Փաշինյանը անձամբ հրահրում է հակառուսական հիստերիա, իր կաշին փրկելու և ապագայում այսպես կոչված ժողովրդավարի անվան տակ ժողովրդավարական կոչված երկրներ փախնելու համար։ Եվ մենք պետք է ներքին կյանքում փոփոխություններ իրականացնենք, բանակը վերակառուցենք, դիվանագիտական ամբողջ սպեկտրը օգտագործենք և արևմուտքի հետ, և Ռուսաստանի, և Իրանի, և բոլորի հետ, նույն Ադրբեջանի հետ կարողանանք բանակցել ճիշտ, Թուրքիայի հետ բանակցել, պարտության և նվաստացման խայտառակության խորհրդանիշը չի կարող Հայաստանը ներկայացնել և մեր համար դրական արդյունքներ ապահովել։ Դրա համար ենք մենք ասում, որ պետք է բանակցողի փոփոխություն տեղի ունենա։
Դուք նշեցիք նաև դիվանագիտական հարաբերությունների խորացում եւ հարաբերությունների ընդլայնում Իրանի հետ, ինչի մասին նաև նախագահն իր ասուլիսի ժամանակ խոսեց եւ այսպես անվտանգային ճարտարապետությունը որոշակի փոփոխելու մասին էր նաև ակնարկում։ Այ ձեր կարծիքով ինչու չեն գնում այս իշխանությունները այդ քայլին եւ այսպես ձերք մեկնված ձերքը չեն սեղմում Իրանի կողմից։ Հատուկ է արվում թե այլ նպատակով։ Իրենք այլ խնդիր ունեն, կոնկրետ Նիկոլ Փաշինյան այլ խնդիր է լուծում։ Տեսեք, շատ կարևոր է այս հանգամանքը հասկանալը։ 2018 թվականից մինչև 2020 թվականը Նիկոլ Փաշինյանը բանակցել է Ալիևի հետ հետևյալ մոդելով. «Խնդրում եմ տուր ինձ ժամանակ, ես Հայաստանի ներսում իշխանությունս պնդացնեմ, ես քեզ կիրականացնեմ զիջումներ Ղարաբաղի ուղղությամբ»։ Այս մասին շատ բաց հայտարարվեց Ադրբեջանի կողմից, Ալիևի կողմից։ Նիկոլ Փաշինյանը խոստացավ դրանք հերքել եւ պատասխանել, բայց չարեց։ Հիշում եք այդ հայտնի հարցազրույցը, որ պետք է եթեր գնար եւ իբր պայթեցներ Ադրբեջանի ներքին կյանքը, դա չի արվել։ Մինչեւ այսօր մեր հասարակությունը դեռ չի ստացել այդ պատասխանը։ Ալիևի ասացներին դու ի՞նչ ես հակադարձում։ Ոչինչ, դրանից հետո սկսվեց պատերազմ։ 2020 թվականից մինչև 22 թվականը նույն մոդելն է եղել Փաշինյան-Ալիև հարաբերություններում։ Փաշինյանը խնդրել է Ադրբեջանից եւ այս անգամ արդեն Թուրքիայից ժամանակ իր իշխանությունը վերարտադրելու, ամրապնդելու եւ Ադրբեջանին ու Թուրքիային զիջումների գնալու համար։ Ես կարող եմ ասել, որ 21 թվականի ընտրությունների վրա ազդել են եւ դրանից առաջ էլ քաղաքական պրոցեսների վրա ուղղակիորեն ազդել են Թուրքիան ու Ադրբեջանը։ Նրանք շահագրգիռ մոտեցում են ցույցաբերել, որպեսզի Փաշինյանը վերարտադրվի, ու քանի որ Ռուսաստանի դերակատարումը այս տարածաշրջանում 44 օրյա պատերազմից հետո թուլացել է եւ այստեղ կարելի ասել փայատեր է դարձել մեր տարածաշրջանում նաեւ Թուրքիան, Էրդողանն ու Ալիևը կարողացել են ազդել Պուտինի վրա, որպեսզի, այսպես ասած, ինքը չմիջամտի կամ որոշակիորեն աջակցի Նիկոլ Փաշինյանին վերարտադրվելու համար։ Եվ դա եղել է այն ծրագրի շրջանակներում, որ ես ասացի, այսինքն ժամանակ տալ, որպեսզի ինքը վերարտադրվի, ոտքերը պնդասնի եւ գնա զիջումների։ Հիմա նրանք եկել են այդ զիջումների խոստման հետևից։ Ակնհայտ է, որ կան եւ բանավոր պայմանավորվածություններ եւ գրավոր պայմանավորվածություններ։ Բանավոր պայմանավորվածությունների առանձին դրսևորումները մենք տեսել ենք. Գորիս Կապան ճանապարհի զիջումը եւ այլ տիպի զիջումներ եւ նույնիսկ նաեւ Փաշինյանի ինքնախոստովանությունը, որ բանավոր փոխմբռնում է եղել։ Հիմա այս ամենի հետևից են իրենք եկել։ Եւ քանի որ ախորժակ ուտելիս է բացում, իրենք ավելին են պահանջում։ Նիկոլ Փաշինյանը հասկանում է, որ ավելին չի կարողանալ, եւ իր այդ քաղաքականությամբ ինքը փաստացի բերել է պատերազմ Հայաստանի գլխին, խոստանալով խաղաղության դարաշրջան։ Այս բոլոր հանգամանքները հաշվի առնելով, ինքը ըստ սահմանման արդեն չի կարող մնալ։ Հիմա ինքը չի գնում ինքը այդ ճարտարապետության համալրմանը մեր անվտանգային եւ այլն, ինքը չի կարող, մեկ, պատկերացումներ չունեն, երկուս, այդ խնդիրը չի լուծում, երեք, ինքը այլ խնդիր է լուծում, ես արդեն ասեցի իր կաշին փրկելու, եւ չորրորդ ամենակարևորը, իրեն չեն վստահում։ Իրեն չեն վստահում եւ Ռուսաստանում եւ Իրանում։ Հիմա այդպես է թե ոչ, բայց այդ երկու երկրներում Նիկոլ Փաշինյանն ընկալում են որպես արևմտյան շպիոն։ Հիմա ինքը շպիոն է թե շպիոն չէ, դա արդեն էական չէ, էական այն է, որ այնտեղ են իրեն այդպես ընկալում, ու քանի որ այդպես են ընկալում, չեն վստահում, ու քանի որ չեն վստահում, հետևաբար չեն էլ գնա իր հետ հարաբերությունների կարգավորմանը, եւ հիմա Նիկոլ Փաշինյանը այս ամեն ինչ հաշվի առնելով ինքը ցույց է տալիս, թե արևմտյան վեկտորն է ընտրել, բայց ինքը արևմտյան վեկտորը ընտրել է, որպեսզի հետագայում կարողանա փախչել արևմուտք, ասենք Սաակաշվիլի ոճով։ Դա նշանակում է, որ ինքը հատուկ հրահրում է հակառուսական քաղաքականություն, հակառուսական տրամադրություն Հայաստանում։ Իհարկե, որոշակի օբյեկտիվ հիմքեր կան Ռուսաստանից դժգոհ լինելու, բայց մենք պետք է նաև օբյեկտիվ հանգամանքները հասկանանք, որ Ռուսաստանը արդեն այդ հնարավորությունները չունի, բայց այնքան էլ զրո չէ, որ չկարողանա ազդել։ Բայց քանի որ չի վստահում Հայաստանին, իդեմս արդեն Հայաստանի իշխանության,
Ինք ասում եմ, թե քանի որ իրենք այսպես թե այնպես արդեն այլ վեկտոր են ընտրել եւ այլ ճամբար են ընտրել այս սուր հակամարտության միջազգային գլոբալ հակամարտության պայմաններում, ուստի մենք պետք է արդեն հասկանանք, թե ինչ կարող ենք անել, եթե հայերը որոշել են հանձնվել, մենք էլ իրենց կհանձնենք։ Սա տրամաբանական մոտեցում է, նույն Իրանի պարագայում, եթե դու հայտարարում ես, որ այլ ուժեր ես ուզում բերել դնել քո սահմանին, դա նշանակում է Իրանի սահմանի մոտ էլ ես ուզում բերել արևմտյան ուժեր տեղադրել, որ նրանց շահերից չի բխում։ Այս ամենը հանրագումարելով կարող ենք ասել, որ այս իշխանությունը չի կարող համալրել մեր ճարտարապետությունը, և ընդհանրապես չի։